Երևանը մօրերս տեղի է ունեցել իսրայելցի պատմաբան ցեղասպանագետ Յայիր Աուրոնի «Անընդունելի անտարբերություն» հայերեն թարգմանված գրքի շնորհանդեսը։ Պատմաբանին ընդունել է նաև նախագահական նստավայրում, հանդիպմանը մասնակցել է Կնեսետի նախկին անդամ ներգաղթյալների հարցերով նախկին նախարար Յայիր Ցաբանը։ Հրեա մտավորականներից շատերը մշտապես կանգնած են եղել հայ ժողովրդի կողքին, կարեկից եղել հայերի ցավին և ողբերգությանը, հետաքրքրվել մեր ժողովրդի խնդիրներով, ասել է նախագահ Սերժ Սարգսյանը։ Յայիր Աուրոնը նշել է, որ հայ ժողովրդի սերն իր նկատմամբ ուժ է տալու նաև հետագայի պայքարում։ Իսրայելցի պատմաբանը ընդգծել է, թե կիսում է հայ ժողովրդի կրկնակի ցավը։ Առաջինը ցեղասպանության ենթարկվելու, երկրորդը այտահավոր ոչրագործության նկատմամբ ուրացման քաղաքականության համար, որի դեմ ինքը և առաջադեմ մտավորականության մի շարք ներկայացուցիչներ պայքարում են։ Իսրայելցի պատմաբանի համոզմամբ հրեաները առաջինը պետք է ճանաչեին հայոց ցեղասպանությունը։ Իսրայելում քաղաքացիական հասարակության մեջ այս հարցում վերջին տարիներին զգալի դրական փոփոխություններ են տեղի ունեցել, և պատմաբանը նախագահի հետ հանդիպման ժամանակ հույս է հայտնել, որ դա կանդրադառնա նաև իրականացվող քաղաքականության վրա։